Թուրքիայում սելաֆի հետևանքով կան զոհեր, Aurora News.am-ը գրում է։ Թուրքիայի հյուսիսային Զոնգուլդակ նահանգում սելաֆի հետևանքով երկու մարդ է մահացել։ Այս մասին հայտնում է տարերային աղետների հետևանքների վերացման վարչությունը։ Զոնգուլդակում ավելի քան 200 անձրև է տեղացել։ Երկու քաղաքացի մնացել են իրենց երկհարկանի տան փլատակներում, որը սելաֆից հետո փլուզվել էր Զոնգուլդակ նահանգի ասմա շրջանում։ Որոնողապրկարական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են նրանց մարմինները, նշվում է հաղորդագրության մեջ։ Լրատվամիջոցների փոխանցումը զոհերը մայրու որդի Փրկարարական գործողության ժամանակ երկրորդ փլուզումն է տեղ ունեցել, որի հետևանքով 21 փրկարար մնացել են փլատակներում, սակայն ավելի ուշ նրանց հաջողվել է փրկել։ Ադրբեջանում երկրաշարժը տեղ ունեցել, առաջին ԵՄ-ը գրում է։ Ադրբեջանում 3.1 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղ ունեցել, հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Ստորգետնյա ցնցումներ են գրանցվել տեղական ժամանակով ժամը 21:00-ին Կասպիսովում, Աստարակայանից 45 կիլոմետր հարավարևելք։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ելույթ ունեցել Թուրքիայի Հանրապետության 101-ի տոնակատարության արարողությանը։ Միջոցառման ժամանակ նախագահ Էրդողանն ասել է. Հանրապետության 101-ի կապակցությամբ մենք հատկապես հպարտ ու ոգևորված ենք զգում։ Թուրքիայի Հանրապետությունը հսկայական հարստություն է, որը 1100 շարունակ փոխանցվել է ձեռքից ձեռք, սրտից սիրտ և սերնդե սերունդ։ Էրդողանը հավելել է. Մեր հանրապետությունը, որը առաջարկվել է 1923 թվականի հոկտեմբերի 29-ին, այսօր ավարտում է իր առաջին դարը և մտնում երկրորդ դար, որը մենք անվանում ենք թուրքական դար։ Նախագահը շարունակել է հետևյալ խոսքերով. Այսօր Թուրքիայի Հանրապետությունը մի երկիր է, որը հանդիսանում է ճնշվածների հովանավորը տարածաշրջանում և ամբողջ աշխարհում, ինչպես ցանկացել է Ղազին, Կովկասից մինչև Ասիա, Թուրքմենստանից մինչև Պաղեստին, որտեղ կան ճնշված մարդիկ, ովքեր աջակցության կարիք ունեն, հենց Թուրքիան է շտապում նրանց օգնության, բռնում նրանց ձեռքից և ոտքի անում։ Մենք հաստատում դիրքորոշում ունենք Պաղեստինի և Գազայի հետ կապված, ոչ ոք չի կարող ձեռք բարձրացնել նրանց վրա։ Թուրքիայի ղեկավարը նաև հայտարարել է, որ ոչ մի իմպերիալիստական ուժ չի կարող խանգարել Թուրքիայի Հանրապետությանը լինել երջանիկ, բարգավաճ և հաղթանակած։ Իսրայելի զինվաճուժերը վաղարվության օթային և հրետանային ինտենսիվ հարվածներ են հասցրել հյուսիսային Գազային, իսկ իսրայելական զորքերը տանկեր գործի դնելով սեղմել են օղակը դեպի Գազայի հատված։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ վերջին մի քանի օրվա ընթացքում շարունակել են լայնել իր ցամաքային գործողությունը և ավելի քան 600 ռազմական թիրախ է խոցել Գազայի հատվածում, որտեղ շրջափակված պաղեստինցիները վառելիքի, սննդի և մաքուր ջրի խիստ պակաս ունեն։ Ըստ ՏԲ-ի, իսրայելական կողմը սպանել է տասնյակ ահաբեկիչների, որոնք բարիկադավորվել են շենքերում և թունելներում և փորձ են արել արձակվել զորքի վրա։ Պաղեստինյան ԶԼՄ-ների հաղորդմամբ իսրայելի ավիահարվածներից տուժել են Գազայի Շիֆա և Ալ-Քուդս հիվանդանոցները, իսկ պաղեստինյան զինյալները իսրայելական ուժերի հետ բախվել են Գազայի հարավային Խան Յունիս քաղաքի սահմանի մոտ։ Պաղեստինյան համաշարժումը այս բախումների վերաբերյալ մեկնաբանություն չի արել։ Ավելի վաղ Իսրայելը Գազայի արևմտյան հատվածում տեղակայված մարտական տանկերի լուսանկարներ տարածել, իսկ երկրի կառավարությունը կարգադրել է լնդայինել ցամաքային գործողությունները։ Reuters-ը հաղորդում է, որ այս ընթացքում Գազայում բավական շատ են լինում հեռախոսային և ինտերնետային կապի խափանումները, իսկ Իսրայելի բանակի գործողությունների մասին շատ մանրամասներ չեն հաղորդվում։ 3 աժան նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներին վստահեցնում էր, որ Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունները հաստատվելուց ու ճանապարհները բացվելուց հետո Հայաստանը տնտեսական եռապատիկ ավելի մեծ աճ է ունենալու։ Հայաստանը չի կարող իրեն դուրս տնել տարածաշրջանի տնտեսական, առևտրային հարաբերություններից, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր ճանապարհները բոլոր Ադրբեջանի և Թուրքիայի հետ բացվեն։ Ես ձեզ խոստանում եմ, այդ պարագայում Հայաստանի տնտեսությունը, եթե հիմա 12-14% ենք ունենում, ապա այդ ժամանակ կրկնապատիկ, եռապատիկ աճ ունենալու, և դա մեր համակարգակցիները տեսնելու են։ Էլ չեմ ասում, որ վերջապես խաղություն ենք ունենալու ենք խաղ երկիր։ Իսկ ավելի վաղ Հայաստանի ՏԿ փոխնախարար Հակոբ Վարդանյանը հույս էր հայտնել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև քաղաքական տարաձայնությունները կարթվեն ու Հայաստանը հնարավորություն կստանա գազ ներմուծելու Ադրբեջանից։ Հիշեցնենք, որ օրս ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանը նոր տերմին մտցրեց շրջանառության մեջ՝ խաղության խաչմերու կամփամբ։ Ավելի ուշ տարածվեց նաև համանուն նախագիծը 168-ի հարցին, թե որքանով է իրատեսական Ալեն Սիմոնյանի հայտարարությունը թշնամական երկրների հետ սահմանները բացելու պարագայում Հայաստանի տնտեսության զարգացման մասին պնդում է։ Տնտեսագետ Հրանտ Միքայելյանը կարճ պատասխան տվեց. Սիմոնյանի հայտարարությունը բացարձակ սուտ է, իսկ Թուրքիայի տնտեսական հարաբերությունների մասին մտածելը սխալ։ Ըստ Միքայելյանի, նախկինում բազմուսս հայտարարվել է, որ Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանը որևէ առաջընթաց չի գրանցելու, առավելագույն առաջխաղացում է։ Ըստ մասնագիտական գնահատումների, կարող է կազմել ընդամենը 1%։ Այդ դեպքում էլ տնտեսագետի խոսքով հաշվի առնվել միայն առանձին գործոնների ազդեցությունը։ Բացի այդ, նրա գնահատմամբ, Թուրքիայի հարաբերություններում տնտեսական օգուտները գրանցվել չէին կարող, եթե չգիտենք այդ հարաբերությունների հաստատման պայմանների մասին։ Իսկ ներկա իրողությունները, ըստ Հրանտ Միքայելյանի, տանում են նրան, որ Հայաստանն առաջիկայում կարող է դառնալ պարզապես Թուրքիայի կլիենտ պետություն։ Տնտեսագետը նաև վստահեցրեց, որ հարևան երկրների արտադրողները մեծականակ են, և հայ-թուրքական սահմանները բացելու պարագայում իրենց արտադրությունը Հայաստանի միջոցով մեծացնելու խնդիր չունեն։
Եթե վերցնենք Հայաստանի արդյունաբերական արտադրանքների շուկան ու պայմանական, տարեկան 10 միլիարդ դոլար, որի 5%-ն արդեն իսկ առաջանում է թուրքական ապրանքների միջոցով, իսկ մնացած 95%-ը այլ երկրների, Թուրքիան կարող է եւս մի 5-ից 10% գրավել հայկական շուկայում, այդ շուկայից դուրս մղելով ուրիշ արտադրողների, այս պարագայում, ըստ երևույթին, կթիրախավորվեն հենց տարածաշրջանային երկրները՝ Վրաստանը, Իրանը ու Ռուսաստանը, ասաց տնտեսագետը։ Նա նաև արձանագրեց, որ ի տարբերություն Հայաստանի, Թուրքիան Հայաստանում ունի վաճառքի ցանցեր։ Բացի այդ, կան նաև մանր առևտրականներ, որոնք իրենց ապրանքները նույնպես Հայաստանը ներմուծում թուրքական շուկայից։ Սահմանների բացվելու դեպքում Թուրքիան փորձել է ոչ թե տնտեսական գործունեության ընդնայնում իրականացնել Հայաստանում, այլ ավելի մեծ ուժով իրականացնել լոբինգի ու հատուկ ծառայությունների աշխատանքները։ Ի տարբերություն Թուրքիայի, Հայաստանը ըստ մասնագետի, Թուրքիան մեր արտադրությունը մասշտաբացնելու խնդիր ունի, սակայն անգամ այդ հնարավորությունը ունենալու պարագայում չի կարող 20-50% ավելացնել իր արտադրության ծավալները։ Դեռևս 2022 թվականի մարտին Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին ասել էր. Մենք թվակոխում ենք Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթուղու հայաստանյան հատվածի, մասնավորապես Մեղրի տարածաշրջանում դաշտային աշխատանքներին։ Այդ օրը կառավարությունը այդ աշխատանքի համար գումար հատկացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ հավելեց. Այդ ամենը դիտարկում են հայկական խաչմերուկի շրջանակտիրում։ Հիմա արդեն հայկական խաչմերուկը դարձել է խաղաղության խաչմերուկ, և Նիկոլ Փաշինյանը հատկապես վերջին շրջանի իր եվրոպական որոշներից հետո ակտիվացրել է նշած երթուղու գործարկման մասին խոսույթը։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջապակվում են։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև։ Երկու ուղղություններով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչություն տեղաշարժը կազմակերպելու համար նշված է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ հայտարարության 9-րդ կետում։ Ենթադրվում է, որ այս հայտարարությամբ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապելու նոր հնարավորություն է ստանում Մեղրի երկաթգծով։ Հոսքը նույնն է Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթգծի մասին է, որը կառուցվելու է զրոյից։ Այդ երկաթգծի Հայաստանով անցնող հատվածն ունենալու ընդամենը 45 կիլոմետր, ինչը Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, Նախիջևան, Թուրքիա ավելի քան 700 կիլոմետր երկարություն ունեցող երկաթգծի շնչին մասն է ու ձեռնտու է Ադրբեջանին։ Նշենք, որ Փաշինյանը հայտարարել էր, որ Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթգծի կառուցման մասին պայմանավորվածությունը Ադրբեջանի նախագահի ձեռք է բերվել նախորդ տարվա դեկտեմբերին Բրյուսելում տեղի ունեցած հանդիպան ընթացքում։ Այդ պայմանավորվածությունն արձանագրվել էր դեռևս նախորդ տարվա նոյեմբերի 26-ին Սոչիում ՌԱԴ-ի նախագահի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպան ժամանակ։ 2022 թվականի մարտին տեղի ունեցած կառավարության նիստից հետո էներգետիկ և տրանսպորտային անվտանգության փորձագետ Ֆայդավսյանը 168-ի զրույցում ասել էր. Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթգիծն է, որ ամբողջությամբ տեղափոխվում է միջանցքային տրամաբանության մեջ։ Դառնալով Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթգծի կառուցման մասնակից, Հայաստանը ներքաշվելու է հակաիրանական պլացդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ, ասել էր Վահեդավսյանը։ Այս երկաթուղին չի կառուցվելու կոմերցիոն փոխադրումներ իրականացնելու համար։ Հայաստանի համար այս երկաթուղից օգտվելը ընդհանրապես նպատակահարմար չէ։ Իմ խորին համոզմամբ, այս երկաթուղին սպասարկելու է ռազմական փոխադրումներ Ադրբեջանի և Թուրքիայի միջև, նպատակ ունենալով Նախիջևանում թուրքական ռազմական բազա ձևավորել, որն արդեն մի քանի տարի ընթացքի մեջ է, Թուրքիայի դիրքերը մերձավոր արևելքում ամրապնդել, ինչպես նաև արդեն նշեցի, դեպի կենտրոնական Ասիա ելկապահովել։ Խոսքը ռազմաքաղաքական ազդեցության տարածման մասին է, այլ ոչ թե կոմերցիոն։ Այս երկաթուղին առավելքան վտանգավոր է Հայաստանի համար, որն անուղակորեն դառնալով այս կոմունիկացիայի մասնակից ներքաշվել է բավականին բարդ հակաիրանական պլացդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ։ Ես այս խնդիրը կդիտարկե անվտանգային, այլ ոչ թե կոմերցիոն տեսանկյունից։ Շատ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ ու տեղացի և միջազգային փորձագետներ նշում են, այդ ճանապարհը Մեղրի սողացող անձման ամենակարճ ճանապարհն է, մասնավորապես Ստենֆորդի համալսարանի պրոֆեսոր Արթուր Խաչիկյանը 168-ի մեդիա եթերում բացատրել էր։ Նախ կբացվի ճանապարհը, հետո միջադեպ կսադրեն ադրբեջանցները, կհայտարարեն, որ Հայաստանը չի կարողանում ապավել ճանապարհի անվտանգությունը, ապա զորք կմցնեն։ Նույն վտանգն է տեսնում նաև թուրքագետ Բարոժան Գեղամյանը։